Այնտեղ նայում ես միասնության թևեր։ Հա։ Էդի մեր նախաձեռնությունն է։ Ոչ մի կապ չունենք ոչ մեկի հետ։ Ուս նայ ասեմ, մեր իսկ երկրի խնդիրները, այս որ այսքան կա, 90-ականներից գալիս է, սրանց օրոք էլ այսենց ահավոր բանի մեջ ընկանք, բայց ինքը մեր ասածային է, որ այս սաղ պետք է այս էջը փակել, որտեվ սա խնդիրներ դու ճիշտ է, ես լրիվ համաձայն եմ։ Հիմա այդ page-ը պետք է փակել ու գնալ առաջ։ Հիմա մենք աշխատում ենք միայն միասնության թևերի համար ու եկել ենք մարդկանց հետ հանդիպում ենք, խնդրում ենք, որ մենք մարդիկ մեզ օգնեն, որ կարողանանք այս մեր խնդիրները իրարով լուծենք։ Մեր թեկնածուն, նայ, մեր ես եմ։ Ախպեր ուրախ ենք։ Ահա։ Մենք դրա համար խնդրում ենք։ Տեներն ծախես։ Вообще չկա տենց բան։ Մեր ախպոր, ուրեմն դու հիմա չի ազգի դավաճան Դե հիմա նայ։ Հիմա եթե ով որ ծախում է իր ցեներ, ազգի դավաճան է, Հիմա մի հատ մի հատ նայ, այս որ ասոր ասեցի։ Ես որ եմ քեզի, չէ։ Դե նայ ասեմ էլի։ Բա երի չեղավ ախպեր։ Դե նայ ասեմ, գա, ասա, հատու եմ։ Մենք այսքան մարդու մեջ հատուկ ասում եմ, նայելով աչքերիդ մեջ, որ որևէ նման բան ոչ լինելու է, ու դա որ այն որ գիտես ոնց, սաղ ապրած դրածդ, սաղ կյանքի դրածդ, դու ոնց որ լրիս հավաքես գցես են կողմ, ոչ է լինելու է, բացառված է մեր հետ կապված, հատուկ ասում եմ։ Մենակ այ հիշի Թաթոյան Արման, միասնության թևեր ու մեր մասնագիտական թիմը։ Հասկացանք։ Մենակ էտա, բացառապես։